Տարիներ շարունակ Յահյա Սինվարն էր Գազայում պատասխանատու Համասի ռազմական կարողությունների ամրապնդման համար։ 2023 թվականի հոկտեմբերի 7-ին Իսրայելի դեմ իրականացված արյունալի գրոհից հետո Սինվարը շարունակ թաքստոցներում էր, բայց այս 5-7-ի Իսրայելը հայտարարեց, թե Գազայի հարավային մասում կարողացել է սպանել նրան, հրապարակելով համապատասխան տեսանյութ։ Գազայի ժողովրդին պարզ ուղերձ ունեմ, այս պատերազմը կարող է ավարտվել վաղը, եթե Համասը վայր դնի զենքերը և վերադարձնի մեր պատաններին։ Սինվարի սպանությունից հետո ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը զանգահարել է Իսրայելի վարչապետին շնորհավորելու Սինվարի սպանության կապակցությամբ։ Ժամանակն է առաջ գնել, շարժվեք առաջ, շարժվեք դեպի Գազայում հրադադարի ռեժիմի հաստատում, պետք է համոզվենք, որ շարժվում ենք այնպիսի ուղղությամբ, որը կկարողանա լավը դարձնել իրավիճակը ողջ աշխարհում, արձագանքել է նաև ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսը։ Պատերազմը պետք է ավարտվի այնպես, որ Իսրայելը ապահով լինի, պատանները ազատ արձակվեն, Գազայում ավարտվեն տառապանքները և պաղեստինցի ժողովուրդը կարողանա իրացնել արժանապատվության, անվտանգության, ազատության և ինքնորոշման իր իրավունքը։ The suffering in Gaza ends and the Palestinian people can realize their right to dignity, security, freedom and self-determination. Իսրայելցի պատանների ընտանիքների ներկայացմամբ Յահյա Սինվարի սպանությունը կարող է մոտեցնել հրադադարի հաստատումը։ Նրանց կյանքը այժմ մեծ վտանգի ներքո է, կոչ են կարում Իսրայելի կառավարությանը և ԱՄՆ վարչակազմին արագ գործել և անել հնարավոր արևանգողների հետ գործարք կնքելու համար, ասել է իսրայելաբնակ ամերիկացի պատանդ Օմեր Նեյտրայի մահը, Օռնա Նեյտրան։ Թեև միջազգային հանրությունը ու նախ և առաջ ԱՄՆ-ն շարունակում են ճնշումները Նեթանյահուի կառավարության նկատմամբ, Գազայում մարտերի դադարեցումը այս պահին Իսրայելի առաջնային նպատակը չէ։ Բար Իլհան համալսարանի քաղաքական վերլուծաբան Ջոնաթան Ռայնհոլդը ասում է. Իսրայելն ու Ամերիկան կենտրոնացել են Լիբանանում, քանի որ այնտեղ հնարավորություն է բացվել թուլացնել Հեզբոլլահին։ Նման հեռանկարով հետաքրքրված են տարածաշրջանում ԱՄՆ բոլոր դաշնակիցները՝ Սաուդյան Արաբիան, Եգիպտոսը և այլք։ Գազայում, սակայն, թերահավատ են, որ Սինվարի մահը կարող է վերջ դնել ռազմական գործողություններին։ Մակի տվյալներով ավելի քան 1.8 միլիոն մարդ Գազայի բնակչության գրեթե 90%-ը սովի շեմին է։ Բայդենի վարչակազմը այս շաբաթ նախազգուշացրել է, որ ԱՄՆ-ն կարող է դադարեցնել ռազմական օգնությունը, եթե Իսրայելը նոր հնարավորություններ չստեղծի Գազա հումանիտար առաքումների համար։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն,